Ես Սամվել Ավանեսյանն եմ, 9 տարեկան, ծնվել եմ Ղարաբաղում, ապրում եմ Մերձավանում քուրիկներիս, մամայիս, տատիս հետ։ Ես պապա չունեմ, իմ պապան մահացել է։ Պապաս մահացել է ավարիայից։ Պառկում եմ քնելու, ես երազումս տենում եմ իմ պապային։ Երբ որ պապա մահացավ, ես 3 տարեկան էի։ Մամաս գնում էր հոկտեմբերյան դաշտերում, աշխատում էր արևի տակ, որ մեզ պահի, մեր համար բաներ առնի, որ մենք սոված չմնանք։ Մաման գործից որ գալիս էր տուն, հոգնած էր, չայ էր դնում, խմում էր, քնում էր։ Մամաս հիմա չի աշխատում, տատիկս թոշակ է ստանում, իրա թոշակով հա վարձ եք տալիս, հա բալ եք ատում։ Ես մամային օգնում եմ տան գործերը անել։ Ես սեղաններ հավաքում եմ, դնում եմ իրա տեղը, ամանները լվում եմ։ Տատիկս հիվանդ է, երբ որ իրան լավ չի զգում, ես ջուր եմ տալիս, դեղը բերում եմ, խմում է, լավանում է։ Եկեք երեխաներ խաղանք, հա, Էլին, Սյամո։ Դե Սյամո երկար։ Եվա դու։ Ես որ գալիս եմ դասեր սովորում եմ, ես քուրիկներս, տատիկս կարտ ենք խաղում իրար հետ։ Ես քուրիկներս շատ եմ սիրում, հավասար եմ երկուսին էլ սիրում։ Երբ որ իրանք կռվում են, ես ասում եմ՝ մի կռվեք, որ փող ունենայ, իմ համար հեծանիվ կառնեի, քուրիկներս ինչ ուզեն, իրան համար էլ կառնեի։ Եվա շիլակում աս։ Ես կուզենայի իմ երազանքները կատարվեն, էլ սենց վատ օրեր չլինեն։ Ես մեծանամ, լավ մարդ դառնամ, մամայիս, տատիկիս, քուրիկներիս պահելու եմ։ Ես գիտեմ, որ մենակ մեր տունը ես եմ, տան տղան եմ, որ մեծանամ, լավ մասնագետ եմ դառնալու, որ ինձ լիքը փողեր աշխատեմ, մամայիս, տատիկիս, քուրիկներիս պահեմ։ Բլոկադայի ժամանակ մենք հաց ենք գտնում, գնում ենք պամիդոր բան ենք առնում, ուտում, ուրիշ բան էլ չկար։ Ղարաբաղում մենք շոկոլադ չենք կերել, եկանք Գորիս, այնտեղ մեզ լիքը շոկոլադներ են տվել։ Ես այդ մարդկանց շնորհակալ եմ, որ իրանք մեզ կոնֆետ տվեցին, ես գնացի իրանց գրկեցի, ասեցի շնորհակալություն։ Ես ամեն օր, որ դպրոցից գալիս եմ, դասերս անում եմ, գնում եմ, «Ես կամ» եմ նայում։ Ես էլ կուզենայի, որ մեկն էլ ինձ նայեր տենց «Ես կամ»-ով։ Ես ավելաշատը ես կապից սիրում եմ այն մասը, որ հանդիպում են իրանց սիրած երկիրներին։ Որ հեռուստացույցը միացնում եմ, ես էլ եմ ուզում եմ երեխեքի նման իմ սիրած երգիչներին տենամ։ Ես հավատում եմ, որ երազանքները կատարվում։ Ես երազում եմ Արսեն, Ահարոն Ալչայանն տենամ։ Իրանք շատ լավ են երգում, ես որ մեծանամ կուզենայի իրանց նման երգել։ Պարիս երգն եմ ամենաշատը սիրում։ Մաման որ գալիս է, ես իրա հեռախոսով եմ նայում իրանց երգերը։ Տարել են յարիս Փարիզ, ոնց դիմանամ ես հարիս, միթե ինձ մոռացել է, գնացել է, չի գալիս։ Տարել են յարիս Փարիզ, ոնց դիմանամ ես հարիս, միթե ինձ մոռացել է, գնացել է, չի գալիս։ Ես որ մեծանամ, առաջինը ծրագրավորող եմ դառնալու, հետո երգիչ եմ ուզում դառնամ։ Իրանց նման որ սիրու երգեմ, իրանք շատ լավ են երգում։ Ես ուզում եմ դհոլ նվագել իմանամ։ Ես որ դհոլ ունենայի, իրանց առիթներին ես կնվագեի։ Ես որ տենամ իմ սիրած երգիչներին, կգնամ իրանց կգրկեմ, կասեմ շնորհակալություն, որ եկել եք ինձ տենալու։ Ես ձեզ սպասել եմ։ Ժորժ ջան, ողջունում ենք բոլորիդ, մենք Արսեն Ահարոն Ալչանգյաններն ենք։ Այսօր եկել ենք մասնակցենք Ես կամ հաղորդմանը։ Ճիշտն ասած, շատ ենք սպասել, որ մեզ էլ մի օր ինչ-որ մի երեխա ցանկություն կունենա տեսնելու։ Որ մենք իմացանք Սամվելի պատմությունը, անկեղծ ասած Արսենի հետ շատ հուզվեցինք։ Ճիշտն ասած, Սամվելի վիդեոները, որ ուղարկեցին, օրը երևի մի 4-5 անգամ նայում ենք իրար հետ ու իրոք այդ հուզմունքը կա մեր մեջ, բայց մենք էլ պետք է մեր հուզմունքը հաղթահարենք, որ այսօր Սամվելին ամեն ձևի պետք է ուրախացնենք։ Այսօր մենք մեծ սիրով ենք պատրաստվել այս գեղեցիկ օրվան, մենք շատ ենք ուզում, որ ինչ-որ բանով կարողանանք օգտակար լինել ձեր ընտանիքին, Սամվել ջան։ Շատ դժվար են մեծացնում երեխաներին, Սամվելն ա, երկու քուրիկներն են, ու գիտենք, որ մաման, տատիկը դժվարությամբ մեծացնում են։ Ու այդ ամեն ինչը իմանալով, հասկանալով, պատմության ծանոթանալով, ուղղակի չեն գնում մասնակցենք հաղորդմանը, ուզում ենք ինչ-որ կերպ օգնենք այդ ընտանիքին։ Ուզում ես երազանքդ կատարվի։ Հա, մամ։ Շատ ես ուզում։ Հա։ Իսկ ես քեզանից շատ եմ ուզում, որ քո երազանքը կատարվի, որ դու էլ մնացած երեխաների նման հասնես քո երազանքին։ Ժորժ ջան, հիմա մենք մեկնում ենք Ամբերդի գյուղապետարան, Ես կամ հաղորդումը հետաքրքիր հանդիպում ա, մտածե Սամվելի հետ ոնց ենք հանդիպելու։ Մենք էլ չգիտենք ճիշտն ասած, գնանք տեսնենք ինչ կլինի։ Մամա, որ իրանք իմ մասին իմանան, կգան ինձ տենալու։ Ես հավատում եմ հրաշքներին, հույս ունեմ մի օր քո երազանքն էլ կկատարվի մնացած երեխաների երազանքների նման։ Մենք գյուղապետարան։ Հա։ Հիմա մեր Սամվելին եւ մայրիկին գյուղապետարանից զանգահարել են, կանչել են, որպեսզի գան ինչ-որ թղթեր ստորագրելու, բայց ամենևին ոչինչ չեն ստորագրելու։ Իրանք չեն պատկերացնում, ճիշտն ասած, որ հիմա ես ու Արսենը սպասում ենք իրանց, այնպես որ այսօրվա գյուղապետերը մենք ենք։ Ուժեղ գյուղապետ ենք, չէ՞։ Ալո։ Բարև ձեզ, Ստելլա ջան։ Բարև ձեզ։ Նաիրան ա գյուղապետարանից Ամբերդի։ Հարմարվել եք մեր գյուղի նոր տանը։ Հա, մերսի։ Մի քանի բացթողումներ կար, ուզում ենք լրացնենք։ Կարող եք մոտ 10 րոպեով մոտենալ գյուղապետարան։ Հիմա։ Հա, հիմա անպայման մոտեցեք, էլի։ Ձեր տղայի հետ եկեք, իր տվյալների հետ կապված լրացումներ կար անելու։ Լավ։ Արսեն, հենց առաջ երևանք։ Թաքնվենք։ Իրոք անհամբեր սպասում ենք։ Շատ եմ ուզում։ Հուզմունք կա, բայց մի վայրկյան շուտ ուզում ենք տեսնել Ես գիտես ինչը ամենաշատ ինձ կհանգստացնի, որ հիմա որ տեսնեմ Սամվելից, մի հատ գրկեմ, պաչեմ, ամեն ինչ տեղը կընկնի։ Հիմա մեջս ոնց որ չգիտեմ, շատ հուզված ոնց որ լինեմ, մտահոգված եղնեմ, չգիտեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ոչ, մերսի։ Եկեք այստեղ, նստեք, տեսեք, գյուղապետը մի քանի թուղթ ունի, դերի ստորագրեք ձեր գնացնեմ հետ կապված։ Ժորժ ջան, Սամվելը արդեն գյուղապետի սենյակում է։ Հիմա մենք Ահարոնի հետ մտնում ենք սենյակ ու անակնկալ անենք իրենց։ Իրենք ներսում են, մտեք։ Բարև ձեզ։ Սամ Լևոն ջան, Լև աղբեր ջան։ Բարև ձեզ, Ահարոնից։ Ոնց ես։ Լավ ես։ Սպասում ես մեզ։ Եղնեմ ջան։ Ջանեմ։ Բա մենք ինչքան ենք սպասում, որ քեզ տենան, գիտես։ Գիտես ինչքան ենք քո մասին լսել, վիդեոները սաղ տեսել։ Քեզ արդեն ոնց որ 100 տարի ճանաչենք։ Սիրուն տղա, ուժեղ։ Ձեզ աշխարհի չափ սպասել եմ։ Նստենք սեղանի շուրջ։ Նստենք։ Ասամ, նստենք։ Հա։ Նստի ցավը։ Արսեն Ահարոն, գիտեք, խեմ ես այսօր տխուր, Խի, Սամվել ջան։ որտեղ իմ պապայի մահվան 6 տարին է։ Բայց այսօր շատ ուրախ կլինեմ, որ դուք եկել եք ինձ հետ հանդիպման։ Մի տխրի, Սամվել ջան, պապան միշտ քեզ վերևից նայում ա, ցավդ տանեմ։ Ու դու եթե ուժեղ տղա լինես, մամային լսես, տատիկին լսես, պապան միշտ վերևից ուրախանալու ա։ Իմ տղան իր պապայից հետո շատ կոտրված է, շատ ընկճված է։ Նույնիսկ դպրոցում են ասում, որ քո տղեն շատ ամբողջ դասի ժամանակ, ամբողջ դասամիջոցին երեխաները հելնում են խաղում, ինքը ընկճված, կոտրված նստած մնում է։ Ինքը շատ է կոտրվել իր պապայից հետո, հետո պապիկից հետո։ Իր պապայից հետո իրանք կապնվել են իր պապիկի հետ, իր պապիկն էլ մահացավ։ Ու հետո այս պատերազմների ժամանակ շատ դաժան օրեր տեսանք։ Երկու պատերազմ մենակ առանց պապայի դուրս եկանք, եկանք Հայաստան։ Այսքան վաղ միշտ տխուր ա եղել մեր տունը։ Ուրախ օրեր եղել են, բայց հուսով եմ ամենաուրախ օրը Սամվելի համար այսօր է, որովհետև իր երազանքը այսօր կատարվեց։ Հույս ունեմ, սրանից հետո ինքը միշտ ուրախ կլինի, չէ՞։ Ու դու խդ չգցես կյանքում։ Ես չէ շատ ենք սպասել, որ քեզ տենանք, ցավդ տանեմ։ Դու մեր աղբերն ես, մենք քեզ շատ սիրում ենք։ Այնքան եմ քո վիդեոները, ամեն օր քո վիդեոներն են անում, գիտես։ Մենք քո ֆանատներն ենք դառել այս մի ամսվա մեջ։ Այսինքն ես այսօրվանից մենակ չեմ։ Չէ, մենք իրար հետ ենք։ Ցավդ տանեմ։ Մենք քո աղբերներն ենք։ Վсё։ Իրեք աղբեր դառանք։ Դե հիմա ասա, Արսենը ես եմ թե ինքն է։ Ես թե ինքը։ Ահարոնը ես Ես Ահարոնը եմ։ Հիշես։ Միշտ Սամվելը ասում էր, մամա, խի չեն զանգում, խի չեն զանգում։ Ասում է, իրանք միշտ նայում եմ նկարներով, որ իրանք Փարիզ են լինում, Մոսկվա են լինում, ասում է, երևի իրանք դեղ են, դրա համար չեն գալու։ Մենք Մոսկվայում ենք բնակվում, բայց հատուկ եկել ենք այսօր, որ քեզ տեսնենք, Սամվել ջան։ Ես շատ Հատուկ համար եկել ենք, որ մենք այսօր այդ լավ օր ունենք, ու մենակ այսօր չէ։ Մենք պետքա կապի մեջ լինենք, միշտ իմանանք, մամայից պետքա հարցնենք, հասկանանք, որ դու քեզ ոնց ես առաջադիմում, դպրոցում լավ ես սովորում։ Ես բառեր չունեմ ասելու, շատ շնորհակալ եմ, որ այս տխուր օրով մեզ ուրախ օր պարգևեցիք։ Վավշե չէի սպասում, որ այս օրը կվերածվի այսքան ուրախ օրվա։ Շատ տխուր օր ա լինում այս օրը մեր համար, իրա տատիկի համար էլ ա շատ տխուր այս օրը։ Հիմա կուրախանա այն վաղտ, եթե իմանա իրա թոռնիկի երազանքը կատարվել ա։ Դուք իրա համար հասել եք ստեղ, մենք բոլորս շատ գոհ ու շնորհակալ ենք ձեզանից։ Բառեր չեմ գտնում ասեմ, անչափ շնորհակալ Մենք ենք շատ շնորհակալ, որ Սամվելը ուզեցել ա մեզ տենա։ Մեր համար գիտես ինչ մեծ ուրախություն ա, ցավդ տանեմ, որ եկել ենք, հասել ենք, որ քեզ տենանք։ Ես հաղորդում էի, որ դուք գաք ինձ տենալու։ Ցավդ տանեմ։ Ամեն օր մեր հեռուստացույցը մենակ ձեր երգերն ա։ Միշտ ասում եմ, մամա, կասես իրանց հետ գնամ, ես էլ երգեմ, որ երգիչ դառնամ իրանց նման։ Այսօր երգելու ենք իրար հետ։ Հա։ Փարիզը։ Հա, ինքը միշտ այդ երգն ա, մենակ այդ երգն ա առանձնացրել, այդ երգն ա շատ սիրում, այդ երգն ա միշտ երգում։ Իմացել ենք, որ վարձով եք ապրում, շատ դժվարություններ կա։ Իմացել ենք, որ ձեր տունը շատ իրերի կարիք ունեք եւ փորձել ենք անպայման ինչ-որ մի բանով օգտակար լինենք, որ ձեր հոգսը թեթևացնենք։ Շատ շնորհակալ ենք ձեզնից։ Ինչ եկել ենք Հայաստան, 8 հատ տուն ենք փոխել վարձով։ Հիմա փառք Աստծո, պետությունը օգնում ա, որ տուն գնենք։ Տունը համարյա գնել ենք, բայց կարելի ասած դատարկ վիճակում։ Ստելա ջան, մենք էլ ուղղակի հենց այնպես չենք եկել մասնակցենք հաղորդմանը։ Մենք էլ ենք շատ դժվար ճանապարհ ենք անցել ու մտնում ենք ձեր դրության մեջ, շատ պարզ ես հասկանում եմ ինչ ա կատարվում ու հաստատ լավ ա լինելու։ Դուք մի անհանգստացեք, մի մտածեք, կարևորը հավատացեք Աստծուն, ամեն ինչ լավ ա լինելու։ Մերսի, շատ շնորհակալ եմ։ Ես միշտ էլ Աստծո վրա իմ հույսս դրել։ Հիմա մենք շատ ենք ուզում անպայման գանք ձեր տուն, ծանոթանանք տատիկի հետ, երեխաների հետ։ Ճիշտ ա, տունը այն վիճակում չի, որ ես ամաչում եմ, որ հյուրեր եմ ընդունում, բայց մեծ սիրով ձեզ կընդունեմ, որովհետև այսօրվան շատ-շատ եմ սպասել։ Մեծ հաճույքով իմ դուռը միշտ բաց ա ձեր համար։ Ամաչելու բան չկա, Ստելա ջան, կարևորը ի սրտե ընդունեք ձեր հյուրերին։ Մենք էլ շատ ուրախ ենք, որ գալիս ենք ձեզ այսօր հյուրեր լինելու։ Դուք իմ համար շատ մեծ կարևոր հյուր եք, քանի որ իմ տղու երազած երգիչներն եք։ Գնանք, ժողովուրդ ջան։ Այսօր սա գործերը մի կողմ ենք դնում, Սամվել, իրար հետ լավ օր ենք ունենալու։ Համաձայն ես։ Այո։ Ցավդ տանեմ։ Գնացինք դե։ Ձեռը տուր, իրար հետ գնանք։ Անցեք, տիկին Ստելա։ Ահա։ Երգել ես շատ սիրում, թե դա։ Հա։ Համ կնվագես դու, համ երգես էլ, հա։ Հա, Սամ ջան, ո՞րն ա, դա մի հատ ցույց տուր, մեռնեմ ջանիդ, հա։ Դե մինը։ Այն ովքեր են։ Վայ, հա։ Ովքեր։ Քուրիկները։ Քուրիկներն են։ Կուկլա։ Ցավդ։ Դու բալես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ցավդ։ Բարև ձեզ։ Գնանք, քայլենք։ Եկեք։ Սամոս, մեռնեմ ջան։ Մտեք, մտեք, մենք էլ ձեր հետևից գանք։ Շնորհակալ եմ, որ եկաք, սա մեր երազանք կատարեցիք։ Այսօր իրա պապայի 6 տարին է մահացած։ Շատ շնորհակալություն, որ իմ խես երազանք կատարեցիք։ Ես էլ ինչքան առողջ մնամ, ես 4 իմ երեխու տղուս թողած մեղքերն են, հարսս էլ երեխես, ինչքան կարամ կպահեմ։ 6 տարի է շատ տխուր օր է մեր համար, մեր տունը, բայց այսօր այդ տխուր օրը մեր համար համ տխուր օր է, համ շատ ուրախ օր է, որ դուք եկաք մեր երազանքը կատարեցիք։ Սպասում ենք այդ օրվան, բայց չենք սպասում, որ այս օրով կլինի։ Բոլորը սիրում ենք, Էլինը շատ շատ շնորհակալ ենք։ Շատ շնորհակալություն, որ եկար աղբերս տեսաք։ Վայ, ցավը։ Ժորժ ջան, թող այսօրվանից սկսած ձեր ընտանիքում միայն լավ բաներ լինի։ Մեզ որ հրավիրեցին մասնակցելու, շատ ուրախացանք իրոք ու ուզում ենք մի քիչ մեր կողմից ձեր ընտանիքի հոգսը թեթևացնենք։ Իմացել ենք, որ տունը գույք, տեխնիկա չունեք։ Մենք էլ Արսենից հետ միասին անակնկալ ենք պատրաստել։ Սկզբից եկան գյուղ, տունը լրիվ դատարկ էր, ոչ մի բան չկար։ Գնացի դիմեցի գյուղապետարան, գյուղապետին ասացի, որ գոնե մահճակալներ տրամադրեք, այնքան որ երեխեքը գետնին չքնեն։ Ապրի գյուղապետարանը, շատ շնորհակալ եմ իրանցից, ճիշտ է, հին օգտագործած մահճակալներ են, բայց շատ օգտակար եղան մեզ, որ երեխեքը գետնին չքնեցին։ Տրամադրեցին մանկապարտեզի մահճակալները, օգտագործենք այնքան ժամանակ, մինչև մենք մերը կունենանք։ Ժորժ ջան, մենք էլ որոշել ենք մեր կողմից թարմացնենք այդ մահճակալները, եթե կարելի է, դուրս գանք, դիմավորենք, հա, նայենք։ Ապրեք, ցավը տանեք։ Շնորհակալ ենք շատ, շատ անչափ։ Ահա։ Տանց ցավդ։ Ինչ լավ հեծանիվ ասամ։ Լավն ա։ Էս էլ իմացել ենք հատուկ, որ դինամիկ ու միկրոֆոն ես ուզել, որ երգես։ Հա, ախպեր։ Ձեր երգերը որ լսում էի, ես էլ էի ուզում դինամիկով բարձր ասեի։ Էս դինամիկով բարձր կլսես ու կերգես հետը սամ, հա։ Շատ-շատ անչափ շնորհակալ ենք ձեզանից։ Ապրեք, ապրեք, դուք ապրեք շատ։ Մենք էլ ենք շատ ուրախ, որ կարեցանք մի քիչ գոնե ուրախացնենք Սամվելին Ախպերս։ ու քուրիկներին։ Ժորժ ջան, էս էլ մահճակալներն ա, մենք գիտենք, որ մանկապարտեզից են բերել, հիմա մանկապարտեզի մահճակալները հետ կտանք, մենք էլ նոր մահճակալների մեջ կքնենք, հա, Սամ։ Էս էլ լիքը նվերներ ա ձեր համար։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալություն։ Լավ ա, Սամ։ Հարմար ա, սիձելնիկը։ Արցախում հեծանիվ ունեցել եմ, բայց թողել եմ, եկել եմ։ Շնորհակալություն, որ իմ համար առաք։ Ցավը տան։ Դե բարով վայելես, Սամ ջան։ Դե մի հատ քշի, տենակ ոնց ես քշում։ Լավ, մի հատ։ Давай։ Ես ինձ լավ ա քշում։ Молодец։ Սամ, բացենք նվերն։ Սա բարով։ Ահա, մեջ է։ Ահա, կուրտկա, жилետ, ահա։ Այո։ Այ, պարոն Մաշես։ Պարոն Մաշես։ Տեսա, որ Եվային ասավ, սիրուն ասավ։ Մամա։ Ամբողջ օրը կխաղանք։ Կզբաղվենք։ Բան չեմ Ես խաղերից սաղ դասերից հետո սա մեղավ։ Դասեր անեք, պրծնեք նոր։ Շատ շնորհակալ եմ, որ իմ երեխեքին նվիրեցիք նոր շորեր, որովհետև մենք չենք նայել երբեք ոչ մի բանի, միշտ ով տվել ա, վերցրել ենք, հագել ենք։ Շատ-շատ գոհ եմ, շնորհակալ եմ ձեզնից, որ այսքան ուրախացրեցիք իմ երեխեքին։ Ապրեք, Արսեն Ահարոն, ոչ միայն ինձ եք նվերներ բերել, այլ քուրիկներիս էլ։ Պարոն Մաշիկ, Սամ ջան։ Շատ շնորհակալություն ձեզ, Արսեն ջան, Ահարոն ջան, ձեր ցավը տանեմ, Աստված ձեզ երկար, երկար կյանք տա, որ օգնեցիք դες երեխաներին։ Շատ շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ, տատի ջան, ապրեք շատ։ Ահարոնի բառերը գիտես։ Հա՞։ Թե երգի։ Ես ասում եմ, մայրդ, խրատում էր հայրդ, իմ դարդից տարան հեռու, փոխել ես ծննդավայրդ, ես ասում էր մայրդ, խրատում էր հայրդ, իմ դարդից տարան հեռու, փոխել ես ծննդավայրդ, տարել են յարից Փարիզ, ոնց դիմանամ ես հարից, միթե ինձ մոռացել է, գնացել է, ետ չի գալիս, տարել են յարից Փարիզ, ոնց դիմանամ ես հարից, միթե ինձ մոռացել է, գնացել է։ Ապրի Սամվելիկը։ Ապրի Մերոն ջան։ Всё, այս առաջի երգն էր ու ամեն օր այս դինամիկով լիքը երգեր կերգես, Սամ։ Ես չէի սպասում, որ դուք հենց այսօր կգաք։ Ես գիտեի, թե չէիք գա։ Մենք շատ ուրախ ենք, որ եկել ենք, Սամվել ջան, որ ծանոթացանք քո քուրիկների, մամայի, տատիկի հետ։ Մենք ընկերություն ենք անելու իրար հետ, աղբերություն ենք անելու ու միշտ կապի մեջ ենք ըննելու։ Եղավ ցավդ տանեմ։ Այո։ Հա։ Աղբեր։ Մեր նվերներից բացի, ժողովուրդ ջան, Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից մեզ խնդրել են այս ծրարը փոխանցել ձեզ գումարի տեսքով։ Դուք արդեն կորոշեք։ Շնորհակալություն Գագիկ Ծառուկյանի բարեգործական հիմնադրամից։ Շատ շնորհակալ ենք ձեզանից էլ, իրենից էլ։ Նայում ենք ընտանիքով «Ես կամ» հաղորդումը, տեսնում ենք, որ ինչքան երեխաներ են օգնում, եւ շատ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ Գագիկ Ծառուկյան հիմնադրամին։ Շատ շնորհակալություն, որ Մենք ենք շնորհակալ։ արժան համարեցիք, գաք մեր տուն, մեր տղային, թոռնիկս ուրախացնեք։ Ձեր օգնությամբ այսօր ոտքի կանգնեցի ու շատ շնորհակալ եմ եւ ձեզանից, եւ Գագիկ Ծառուկյան հիմնադրամից։ Ժորժ ջան, մինչև հաղորդման մասնակցելը «Ես կամի» կազմակերպիչների հետ խոսացել ենք, մանրամասն հարցրել ենք, ինչի կարիք ունեք, որոշել ենք ձեզ էլի նվերներ անենք։ Եթե դեմ չեք, դուրս գանք, միասին դիմավորենք։ Ժորժ ջան, այս նվերներն է բերել ենք ձեզ համար՝ սառնարանա գազօջախ, հեռուստացույց, լվացքի մեքենա։ Ուզում ենք էլի մեր կողմից նվիրենք ձեզ։ Իրոք բառեր չեմ գտնում ասեմ, անչափ շնորհակալ եմ, որովհետև դուք այն բաները նվիրեցիք ինձ, որ շատ-շատ անհրաժեշտ էր ինձ։ Ուտելիքները փչանում էր, թափում էի, շատ-շատ անհրաժեշտ էր։ Լվացքի մեքենան տանում էի, ուրիշ տեղ էի անում բերում։ Շատ անհրաժեշտ իրեր նվիրեցիք։ Հեռուստացույց չկար, որ երեխեքը զբաղվեին, գազօջախ չկար, պլիտա էի օգտագործում։ Անչափ շնորհակալ եմ։ Ողբերգական օրն ա, տղայս մահացած 6 տարին ա, բայց լավ ուրախություն բերիք մեր ընտանիքը, շատ շնորհակալություն ձեզանից, Ահարոն, Արսին։ Ձեր ցավը տանեք։ Շատ շնորհակալություն ձեզնից։ Ուրախ ենք, որ եկանք այսօր, գտնվեցինք ձեր տանը, գեղեցիկ օր անցկացրեցինք, ծանոթացանք իրար հետ։ Մեզ տեղյակ են, բայ ժողովուրդ ջան, որ Սամվելը դհոլ շատ ա սիրում։ Մենք որոշել ենք այսօր Սամվելի հետ գնանք դհոլի պարապմունքի, ընդունվենք դհոլի, հա։ Մի հատ էլ սիրուն լավ մեծ իսկական դհոլ ենք նվեր բերել քեզ, բայց այդ այնտեղ։ Հիմա այսօր ինքը համ դհոլ կունենա, համ էլ ինչքան ուզես կգնաս դհոլի պարապմունքի։ Եղավ։ Ինքը իր բնավորությունից ելնելով ամաչում ա երևի արտահայտվի, բայց գիտեմ, որ շատ ուրախ ա, որովհետև իր երազանքը կատարվեց։ Ինքը միշտ էլ ուզել ա դհոլի խմբակի մասնակցի։ Կատարեցիք իմ բոլոր երազանքները։ Շնորհակալություն։ Ահա, եկեք ձեզ հետ պաչենք։ Ժողովուրդ ջան, մենք Սամվելի հետ գնանք, Ապրեք, ապրեք։ Իրիկունը կբերենք Սամվելին, հա։ Շատ շնորհակալություն։ Գնացեք, գնացեք։ Հաջողություն։ Ես չձև ասազում ես շորերը քեզ, հա։ Հավանել ես քո ճաշակով, հա։ Սամվել ջան, էս գիտես ինչ ա։ Դհոլ։ Էս քոնն ա, գիտես, չէ՞։ Հիմա քո դհոլով եկանում ես, պինդ պահում ես, ու քո դհոլով գնում ենք դհոլի պարապմունքի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Աբրամ ջան, մենք եկել ենք հատուկ Աղավնատան սպորտի և մշակույթի կենտրոն, մեր Սամվելի հետ միասին։ Ուզում ենք Սամվելը ընդունվի ձեր մոտ դհոլի դասերի։ Շնորհակալ ենք, մեր դռները միշտ բաց ա տաղանդաշատ երեխաների համար և գովելի ա ձեր նախաձեռնությունը, որ մեկ երեխայի երազանք եւս ի կատար ա ածվում։ Սիրով շնորհակալ կլինենք, որ նա էլ միանա մեր տաղանդավոր երեխաների խմբին։ Կավելանա, չէ՞։ Այո, տաղանդավոր երեխաների խմբին կմիանա եւս մեկ տաղանդավոր երեխա։ Շնորհակալ եմ, որ ինձ ընդունեցիք դհոլի, էդ իմ երազանքն էր։ Մենք էլ ենք շնորհակալ, ապրես։ Բացեմ մի հատ դհոլը։ Ահա, ես պահեմ, դու հանե։ Շնորհավոր, Սամվել ջան։ Շնորհավոր, Սամվել ջան։ Մեր երեխաների հետ միասին կատարենք երաժշտական ինչ-որ հատված։ Փորձենք։ Ուրեմն նվագում ենք երկու հատ աջ ձեռքով, մի հատ ձախով, երկու հատ աջ ձեռքով։ Կփորձես միայն դու մենակ։ Փորձենք։ 1, 2, 3, 4, 5։ Ստացվեց։ Մի հատ է փորձենք։ 1, 2, 3, 4, 5։ Ապրես։ Հիմա փորձում ես դու ինքդ։ Այո։ Հիմա փորձում եմ, բոլորս միասին նվագենք, որ Սամվելին օգնենք։ Ապրես։ 3, 4։ Սա առաջին քայլերն է, Սամվել, դհոլի հետ կապված։ Բարի գալուստ, Սամվել ջան, մեր մեծ ընտանիք։ Քեզ ցանկանում ենք մեծ հաջողություններ մեր հետ միասին և մեծ բեմեր հաղթական։ Սա գիտես չէ, լավ օր ենք իրար հետ անցկացնելու։ Իրար հետ պետք է երգենք Փարիզը։ Ես, դու, Արսենը իրար հետ ուժեղ պիտի երգենք։ Փարիզը, Տանեմ, Տանեմը։ Տանեմ, Տանեմը։ Սաղ երգերը, սա երգելու ենք իրար հետ։ Քեզ տանեմ, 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 այ բալա, քեզ պահեմ, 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 աշխարհը թող կզանգեմ վրա, վրա, կանես ախ Տակնուվրա, պատասխանի ասաղը նորմալ։ Չանցավ, տանեմ, ապրես, ախպերս, ապրես, մերժեմ ջանիդ։ Սամվել ջան, մեզ պատմել են Ահարոնի հետ, որ այս ռեստորանի հետ կապված պատմություն կա։ Կպատմես այդ պատմության մասին։ Ես մաման որ տեղով անցել ենք, ուզել եմ մտնեմ, տենամ մեջը ինչ կա։ Սամվել ջան, քո ցանկությունների, երազանքների մասին մեզ տեղեկացրել են ու մենք Ահարոնի հետ միասին այսօր փորձեցինք իրականացնել քո ցանկությունները, քո երազանքները։ Մենք էլ փոքր ժամանակ շատ երազանքներ ենք ունեցել, որոնք վաղ չի վիճակվել, որ իրականանան, բայց մեծացել ենք, նոր ենք իրականացրել, ինչի համար ասում, որ դու այն երազանքները, որ մնացել է, որ պետքա կատարվի, այնքան ուժեղ տղա լինես, որ մեծանաս ու սաղ երազանքները դու իրականացնես։ Հա, ցավդ տանում։ Դուք ո՞նց եք երգիչ դառել, ո՞վ ա ձեզ օգնել։ Մեր պապան էլ ա երգել, ինքը երգիչ ա եղել, մեզ գեներով փոխանցվել ա այդ երաժշտությունը, երգելու կարողությունը, բայց մենակ գեները չի, պետքա, եթե մի բան անում ես, քո վրա աշխատես, որ ամեն օր ավելի լավ անես։ Դուք իմ նման բալիկներ ունեք։ Այ քո նման ես բալիկներ ունեմ, 3 տղա ունեմ քո նման։ Ահարոնը աղջիկ ունեմ ես էլ։ Ահարոնը մի բալիկ ունի։ Իրանք քո քուրիկ աղբերներն են, եղավ։ Երանի իրանց, որ ձեր նման պապաներ ունեն։ Իրանք իմ մասին գիտեն։ Անպայման, ես վիդեոները ցույց եմ տվել, իրանք ամեն իրիկուն իրար հետ քո վիդեոներն են նայել։ Իրանք էլ են շատ ուրախացել, որ մենք այսօր հանդիպել ենք իրար, գիտես։ Ու սպասում են, որ մի օր դուք իրար տենաք, հանդիպեք, ճանաչեք։ Սամվել ջան, ես գիտես ինչ եմ ուզում, որ դու միշտ մամայի կողքը լինես, տատիկի կողքը լինես, չկոտրվես կյանքում, ոչ մի դժվարությունից չվախենաս, ամեն ինչ տղու համար է։ Եղավ, ցավդ տանեմ։ Մեծանաս, մեծ մարդ դառնաս ու ընտանիք կազմես, իմ նման 3 տղա, ամենակիչը։ Էն դրանից հետո էլ ինչքան կուզես։ Ես այսօր զգում եմ, որ իմ պապան ուրախանում է իմ արաքով։ Անպայման, պապան վերևից նայում է, ինքը ուրախանում է առաջ հերթին, որ դու լավ տղա ես, որ մամային, տատիկին, քուրիկներին սիրում ես, տան տղամարդը դու ես, չէ՞, պապայից հետո։ Հա։ Պետք է անես, անես, որ իրանք միշտ իրանց լավ զգան, մաման, քուրիկները, տատիկը, եղավ։ Հա։ Ուրեմն կյանքը։ Աղբերս։ Այսօր հասկացա, որ սաղ երազանքները կատարվում են։ Ես այսօր աշխարհի երջանիկը դառա։ Իսկ դու գիտես մենք ինչքան ուրախ ենք, որ իրար հանդիպել ենք։ Ուզում ենք Ահարոնի հետ միասին քեզ մի հատ էլ անակնկալ անենք։ Մենք գիտենք, որ դու հեռախոս շատ ես ուզել։ Էսի քոնն է։ Կարող օգտագործես ցավը։ Մենք հիմա այսա մի հատ համար ենք դնելու այս հեռախոսի մեջ։ Հա։ Իմ ու Ահարոնի համարը գրենք ստեղ, որ միշտ իրար որ մենք միշտ իրար մեջ, իրար հետ կապի մեջ լինենք։ Շնորհակալություն։ Ցավը տան։ Դեռ Ես ուզում էի, բայց մաման չէր կարող առնել։ Մաման մեղքս գալիս էր, իրան չէի ասում, որ ես հեռախոս եմ ուզում։ Ես ձեզ երբեք չեմ մոռանա, որ մեծանամ, փող աշխատեմ, ես էլ ձեր լավության տակից դուրս կգամ։ Մեռնեմ ջանի։ Ես մեր սրտի ցանկություններ, Սամվել ջան, որ մեծանաս, լիքը փող աշխատես, մենք էլ կմեծանանք, էլ չենք աշխատի, արդեն մենք քեզ կընտրենք։ Կլինի, համաձայն ես։ Սա էլ Թթենի ռեստորանի կողմից մեր թագավորական ուտեստը։ Ձեզ բարի ախորժակ։ Շատ շնորհակալություն։ Սամջան, սկսենք։ 3, 4։ Բոլորիս հաց ենք ուտում։ Սամ, բա քեզ ինչ բրդուն ջանը միշտ եմ։ Խնդրեցնեմ քեզ։ Համեր ողջ, համեր ողջ։ Ասում ես մամաս հանդարտ չի մնա, հեռու ես պահում քեզ ոնց դիմանա, շուտով բոլորն էլ հաստատ կիմանան, մենակ մաման տան չի դիմանա, քեզ տանեմ, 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 այ բալա, քեզ պահեմ, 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 աշխարհը թող իմանա, կզանգեմ վրա, վրա, կամ ես ախտախն ու վրա, պատասխանի ասա որ նորմալ ա։ Կանգնած եմ ձեր թաղում առավոտից, տեսնում ասում է ընկել եմ հալից, իմ գարնա հեռու հեռվից գալիս, հենց հիմա լավ միտքը գլխիս գալիս, քեզ տանեմ, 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 այ բալա, քեզ պահեմ, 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 աշխարհը թող իմանա, կզանգեմ վրա, վրա, կանեմ սաղ տակն ու վրա, պատասխանի ասա որ նորմալ ա, պատասխանի ասա որ նորմալ ա։ Դե ինչ, Սամվել ջան, մենք այսօր ծանոթացանք, միասին շատ գեղեցիկ հրաշալի օր ունեցանք։ Դու գոհ ես այս օրվանից։ Չեմ կարող ասեմ, ինչքան երջանիկ եմ։ Մա մենք ինչքան երջանիկ ենք, որ քեզ ճանաչեցինք, որ դու մեզ ես ցանկացել, որ տենաս։ Մենք էլ շատ ուրախ ու երջանիկ ենք, Սամվել ջան։ Սամվել ջան, դու գիտես, որ դու այսօր մեր երազանքը իրականացիր, մենք էլ քո երազանքը իրականացրինք։ Մենք շատ ենք ուզում, որ քո նման մի հատ լավ տղայի հանդիպենք, իր երազանքը իրականացնենք, ցավդ տանենք։ Մենք շատ ուրախ ենք այսօրվա համար։ Դու գիտես չէ, որ այսօրվանից դու մեր ապերն ես։ Մենք քեզ շատ սիրում ենք ու միշտ լինելու ենք քո հետ կապի մեջ։ Մի հատ է պաչել աղբորս, ցավդ տանեմ։ Դե ջան։ Սամվել ջան, մենք որ նստած ենք սեղանի շուրջ, այն համով ուտելիքներից իրար հետ ուտում ենք, ես գիտեի, որ քո ուշք ու միտքը մաման ա, քուրիկներն են, տատիկն ա։ Դրա համար Թթենի ռեստորանին խնդրել ենք, որ այս համով ուտեստները պատրաստեն իրանց համար։ Ես կփոխանցեմ վարորդին, վարորդն է սպասում ա, մեր որ քեզ տուն հասցնի, ես էլ փոխանցենք իրանց։ Այմա ես շատ հանգիստ կլինեմ, որ այն համովիկները, որ ես կերել եմ, իմ տատի, մաման, քուրիկներս էլ կուտեն։ Ցավդ տան։ Ցավդ տան։ Այ միշտ ես ուշադիր կլինես մամային, տատիկին, քուրիկներին։ Եղավ։ Ապրես, բալես։ Դե ինչ, Սամվել ջան, մենք քեզ ուղեկցենք, մեր վարորդը սպասում ա, ինքը քեզ տուն կհասցնի, մենք էլ գնանք Սուրբ Հովհաննես եկեղեցի։ Տեր Սմբատի հետ հանդիպենք։ Այո։ Համաձայն ես։ Այո։ Դե գնաց։ Բարի ուշ երեկո, հարգելի Ահարոն եւ Արսեն։ Բարև ձեզ, Տեր հայր ջան։ Հեռուստադիտողը չգիտի, որ մենք այսօր բավականին ուշ ավարտեցինք մեր աշխատանքը եւ հիմա այստեղ ձեզ հյուրընկալել եմ ինձ մոտ։ Ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ձեր կամեցողության, պատրաստակամության համար։ Հատկապես երեխայի եւ ընտանիքի խնդիրների նկատմամբ անտարբեր չլինելու համար։ Խնդրեմ, ձեր տպավորություններով կիսվեք։ Ճիշտն ասած, հոգեբանորեն շատ դժվար էր մասնակցելը հաղորդմանը, բայց հատկապես երբ իմացանք երեխայի պատմությունը, իրանք Արցախից են, տեղափոխվել են Հայաստան, մի քիչ փակ էր երեխեն, ճիշտն ասած։ Մեզ պատմել են, որ դպրոցում էլ դասամիջոցներին երեխեքը խաղում են, ինքը սուսուփուս իրա մեջ պարփակված, բայց փորձեցինք մեր հնարավորության չափով իրան ոգեշնչել, ինչ-որ խրատներ տալ, որ ամեն ինչ առջևում է, ամեն ինչ իրա ձեռքերում է ու ամեն ինչ լավ ա լինելու։ Ասացիք, որ երեխան առանց հայր է մեծանում։ Դուք կարողացաք երեխայի այդ բացը լրացնել։ Դե երեխեն չէր շփվում տեսակցիկների առաջ, հետո որ անջատեցին, էլի զրույց ունեցանք Սամվելի հետ, ասեց, որ ոնց որ իրա պապայի կարոտը մեզանից է առնում, նմանացնում ա իրա պապային։ Մենք էլ ենք ճիշտն ասած առանց պապա մեծացել, հասկանում ենք իրան։ Ինքը ունի այդ թիկունքի կարիքը էլի այս տարիքում, բայց ինքը շատ խելացի երեխա է, շատ ուժեղ երեխա է, ու մենք հավատում ենք, որ ամեն ինչ կստացվի իրան։ Կստացվի ամեն ինչ իր մոտ, լավ պիտանի մարդ կդառնա։ Օրվա ամենահուզիչ պահը ո՞րն էր։ Տեր հայր, ամենահուզիչ պահ այն պահն էր, որ Արսենի հետ մտանք, որ երեխային տեսնենք։ Ինքը մտածում էր, որ ինքը մեզ չի տեսնելու, բայց այդ պահը ամենահուզումնալից պահերից մեկն էր։ Մենք ինքներս, ես ու Արսենը շատ հուզվեցինք։ Հետո շատ հետաքրքիր, հա, հետաքրքիր այն էր, որ հետո գնացինք իրանց տուն, ծանոթացանք իր տատիկի հետ ու իմացանք մի հետաքրքիր փաստ, որ այսօր մեր Սամվելի հայրիկի մահվան օրն է։ Մայրը հուզված մի խոսք ասեց, որ 6 տարի այսօրը միշտ տխուր օր է եղել իրանց ընտանիքի համար, բայց այսօրը որ դուք եկաք ինչ որ մի չափով երջանկացրիք մեր ընտանիքին, մեր բալիկին, մեր Սամվելին, շատ շատ հուզված էինք այդ ամեն ինչից։ Դուք այսօր ոչ թե պարզապես մասնակցելու համար եք եկել, այլ շատ նվերներով, ընտանիքի հոգսը թեթևացնելու համար։ Ձեզ համար ի՞նչ է այս տեսակ նախագծին մասնակցելը։ Ճիշտն ասած, հաղորդման նկարահանման օրը արդեն պայմանավորվել ենք կազմակերպիչների հետ, 3 ամիս առաջ ֆիքսել ենք, որ այդ օրն են գալու ու 3 ամսվա ընթացքում մեզ անընդհատ վիդեոներ են ուղարկում ու Սամվելի ցանկությունների մասին, իրանց ընդհանուր կեցության մասին ու ամեն վիդեոյի հետ ոնց որ ավելի շատ հարազատ լիներ Սամվելը մեզ ու ուղղակի չեն կարող գանք մասնակցենք, պետք է մեր կողմից մեր հոգու հանգստության համար անենք ինչ որ մեր ձեռից գալիս է, ինչ որ հնարավոր է մեր կողմից։ Փառք Տիրոջը, որ Տերը մեզ հնարավորություն է տալիս, որ մեր հնարավորության չափով կարողանանք օգտակար լինենք մի լավ ընտանիքի, որը իրոք դրա կարիքը ունի, ու մենք դրա համար Աստծուց շատ շնորհակալ ենք եւ ինչ որ արել ենք Արսենի հետ, մեծ սիրով ենք արել եւ մեծ ցանկությամբ ենք արել։ Մենք դրա համար մեր հոգու մեջ հանգստություն կա, մենք Աստծուց շատ շնորհակալ ենք այդ ամեն ինչի համար տրված։ Հազար փառք Աստծո։ Տեսեք, հետաքրքիր է, որ մարդը ինչ էլ որ անի, հետաքրքիր է, որ դրա փորձառությունն է ձեռք բերում։ Բայց մենք էլ հետաքրքիր մի փորձ ունենք մեր կյանքում, այն ամենը ինչ որ անում ենք, փորձում ենք հավաստիանալ, որ այդ ամենի մեջ մենք կանք, բայց այդ ամենի մեջ չասեմ թե որ ուզում ենք որ լավը լինենք, բայց այդ արածը որպես այդպիսին մեզ խաղաղություն է տալիս, եթե բարի է։ Եվ սա ավելին է, քան թե տվածը, չէ՞։ Ամեն մի հատ նվեր տալուց Սամվելի աչքերի մեջ այդ մի հատ երջանկության նշույլ որ նկատում ենք, մենք 100 անգամ ավելի շատ ենք երջանկանում դրանից։ Հիմա մենք պետք է այնպես անենք, որ իր մեր Սամվելի այդ խոսքան վիճակ, որ ինքը ընդհանուր քիչ է խոսում, չի շփվում, որ ավելի շփվի, ավելի ազատ լինի, ավելի մեծ հաջողություններ ունենա։ Մենք անպայման Արսենի հետ պետք է նպաստենք այդ ամեն ինչին, որ ինքը էլ ավելի լավ լինի իր մոտ ամեն ինչը եւ ինչքան որ հնարավորություն ունենք, ինչքան որ մենք կկարողանանք, անպայման պետք է լինենք մեր Սամվելի կողքը եւ իր գեղեցիկ ընտանիքի կողքը, Տեր հայր։ Արսեն ջան, Ահարոն ջան, փառք Աստծո, փառք Աստծո այսօրվա համար, որ Աստված մեզ տվեց այդ կամեցողությունը եւ կարողությունը այն բացարձակ բարին մասնավորեցնել եւ կատարել, տեսնել եւ զվարճանալ ու երջանկանալ։ Այսպես է կյանքը, որ եթե մարդն Աստծուն պաշտում է, եթե իր կյանքում Աստված կա, ապա նա իրոք երջանիկ է, ապա նա իրոք ապրում է, որովհետև Աստված մեր կյանքն է։ Ուստիև փառք ենք տալիս Աստծուն եւ շնորհակալ ենք ձեզանից, որ դուք կաք եւ դուք այսօր մի լավ հայրենասեր, համեստ, բարի եւ լավ տղայի կողքին եք։ Աղոթենք ձեզ համար, խնդրենք, որ Աստված ձեզ պահապան լինի։ Օրհնեալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ բարի եւ բարերար, մարդասեր, փրկիչ մեր, աղաչեմ քեզ, պահյա Արսեն եւ Ահարոն ծառայս քո, եւ շնորհյա արժանավորել արքայության քում եւ փառավորել ամենասուրբ անուն քո, ըս Հայր եւ Զորդի եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։